Մենք կարողաց ենք քննարկել թե դատաիրավական բարեփոխումներին առնչվող հարցեր մեր երկու երկրներում, թե կոռուպցիայի դեմ պայքարի հիմնախնդիրներին առնչվող հարցեր։ Իդեպ այս թեմայով ասեմ, որ մեզ համար անակնկալ էր, որ այն մոդելը, որը մենք ընդամենը վերջերս մի երկու շաբաթ առաջ կառավարությունով քննարկեցինք և հաստատեցինք, ինչ կապված էր կոռուպցիա դեմ պայքարի ինստիտուցիոնալ մարմնի վերաբերյալ, բավականին համարժեք մոդել նաև Լիտվայում է գործում, և մենք գործընկերոջ հետ քննարկեցինք առանձնահատկությունները այս խնդրում և ինչ փորձ ունի լիտվական կողմը, որպեսզի մենք ևս մեր գործառույթներում այդ փորձի դրական կողմերը աշվի առնենք, և բնականաբար նաև բացական կողմերը, որպեսզի փորձի բացական մասը կարողանանք նաև մեր մոտ ռիսկերից խուսափել։ Մենք քննարկեցինք այնպիսի հետաքրքրություն ներկայացնող մեր համար ոլորտներ, ինչպիսիք են պրոբացիոն ծառայության գործունեությունը, որովհետև Լիտվայի Հանրապետությունում այս ծառայությունը արդեն գործում է մի քանի տարի, և այն արդեն որոշակի փորձարկումից հետո նախապատրաստվում է բարեփոխման, և այդ փորձառությունը ևս մեր համատեղ քննարկումների առարկա է դարձել։ Մենք մեր գործընկերոջը կարողացանք ցույց տալ քրեակատարողական համակարգում կատարված աշխատանքները իրենց ծավալով, և նաև ֆիզիկապես հնարավորություն ընձեռնեցինք մեր հյուրին այցելելու Արմավիր քրեակատարողական հիմնարկ, որտեղ իմ գործընկերը կարողացավ իր աչքով տեսնել և ուսումնասիրել այդ նոր հիմնարկի, քրեակատարողական հիմնարկի աշխատանքը և ընթացիկ, ուրեմն, շինարարության վիճակը, ինչը մենք պլանավորում ենք ավարտել այս տարվա վերջ մինչև։ Очень важный сегодня подписанный документ, потому что сотрудничество в сфере юстиции теперь станет систематической, и я думаю, что будет больше результатов. Что касается вопроса о борьбе с коррупцией, то за три последние годы ситуация у нас в этой области улучшилась, потому что борьба с коррупцией стала более систематичной. Мы имеем программу, в которой участвуют разные ведомства. В основном сталкивались с проявлениями мелкой коррупции в области Министерства внутренних дел, или точнее полиции, также в здравоохранении и на уровне самоуправлений, но принятые меры показывают, что и в этих сферах можно с этими плохими традициями или с преступлениями бороться.